Վերջ փողոցային անօրինական առևտրին, բացօթյա ապօրինի առևտրով զբաղվող քաղաքացիներին դեռ անցյալ տարվանից առաջարկում և նախազգուշացնում էին չխախտել օրենքն ու տեղափոխվել շուկաներ։ Հունվարից Երևանի քաղաքապետարանն անցել է գործնական քայլերի։ Բացատրական աշխատանքների և պրոֆիլակտիկայի փուլը անցել ենք, այժմ արդեն դիմելու ենք կոշտ վարչարարության, կազմելու են վարչական իրավախախտումների վերաբերյալ արձանագրություններ, իրականացվելու է վարչական վարույթ և նշանակվելու են վարչական տուժեր։ Երևանում այսօր գործում է 24 շուկա, որտեղ առկա է 1540 ազատ տաղավար։ Նախորդ դարի կեսերին կառուցված Կոմիտասի շուկայի անսովոր արձագանքող լռությունն ու տաղավարների փոշին պատմում է կոլորիտային այս վայրի ներկայի մասին։ 86-ից մինչև հիմա ասեք կանգնած են։ Անձի որ ասեն էլ հիլի դուրսը ես չեմ կարա։ Մենք էլ ենք ուզում, որ դրսի առևտուրը տեղափոխեն ներսը, մեզ համար էլ լավ լինի, ասենք իրանց համար էլ։ Շուկայի սեփականները պատրաստ են նույնիսկ 2 ամիս անվճար տրամադրել գյուղացիներին կամ վերավաճառողներին։ Մանրածախ ու մեծածախ վաճառքի հարմարավետ պայմանները ապահոված նաև Էրեբունիում, անմիջապես Կայարանի հարևանությամբ։ Տնօրության այդ համաձայնությունը ձեռք բերվել առաջի ամիսը անվճար կանգնելու համար, իսկ դրանից հետո 1 վաճառատեղը 500 դրամով։ Մինչև տարվա վերջ կփորձենք ևս մի քանի տարածքներ առաջարկել, որպեսզի մինի շուկա կազմակերպվի ամբողջ վարչական շրջանի տարածքում։ Նոր-Նորքում բացօթյա առևտրի հիմնական հասցեն Սաֆարյան փողոցներ։ Սուրբ Գրիգոր Լուսավորիչ հիվանդանոց տանող հիմնական ճանապարհն ամեն օր խցանված էր մայթերը ծանրաբեռնված սննդով, չնայած կողքի գործում են և բացօթյա, և փակ շուկաները։ Մեզ համար զհաճ այս անցու դարձը չեն կարող անում են։ Եթե բոլորը ներս գնան, բոլորը կլինեն հավասար պայմաններում։ Պայմանները շատ լավ, ամեն ինչը լավ, բայց չեն գալիս։ Մոտավորապես 100-110 տեղ ունենք, մի 20-30 հոգու ընդհանուր բան լսված եղել։ Անվճար է տրվելու 1-2 ամիս, թող գան, մտնեն, աշխատեն։ Գրեթե բացօթյա առևտուր իրականացնող քաղաքացիներ չունենք Նոր-Նորք վարչական շրջանում։ Ունենք այս պահի դրությամբ գործող 3 շուկա և 1 մեծածախ շուկա։ Եվս 1 շուկա նախատեսվում է տնտեսվարողի հետ համագործակցության շնորհիվ կառուցել 9-րդ զանգվածում։ Չնայած վարչական շրջանում առևտրի համար առկա պայմաններին և արտոնություններին, մի շարք քաղաքացիներ շարունակում են բողոքել, պահանջելով օրինակ քանդել նախկին շուկայի տարածքում կառուցված առևտրի կենտրոնը, սա այն դեպքում, երբ ներկայիս շուկան տեղակայված է հենց կենտրոնի տարածքում։ Ավելի վաղ քաղաքացիներից մի քանիսն, ընդգծելով վարկային բեռն ու ընտանիք պահելու հոգսը, փողոցային առևտուրը վերացնելու պահանջին դեմ արտահայտվեցին, փակելով ճանապարհը սեփական մեքենաներով։ Փողոցային առևտրով զբաղվող մի շարք քաղաքացիներ էլ շարունակում են դժգոհել և պահանջել, թույլատրել կենտրոնում անօրինական առևտուրը կամ հատուկ իրենց համար տեղեր հատկացնել։ Մեր միակ պահանջը նա է, որպեսզի ստեղծեն համապատասխան վայրեր, որտեղ կարող ենք օրինական ձևով իրականացնել մեր գործունեությունը։ Չտանեն մեզ հասցնեն Չարբախի շուկա կամ տանեն Դավիթ Հաշենի շուկա, մենք բոլոր շուկաների տեղը գիտենք։ Նախաձեռնություններ վերցրեք ձեր ձեռքը, մենք ձեր գողքը կանգնացենք 24 ժամ, երբ պետք է զանգահարեք, անմիջապես կգանք, այդ հարցատևին կքննարկենք, ուսումնասիրենք, եթե պայմանները ներում են, ուրեմն իմացեք ձեր խնդրանքը կբավարարվի։ Փողոցային առևտուրը եկեղեցու բակում, մեկ այլ դեպքում Մաշտոցի պողոտայում մշակութային շենքի տարածքում, կամ էլ անմիջապես կանգառի մոտ առևտրականների առաջարկներն են։ Քաղաքացիների մի մասի համար փողոցում առևտուրը լուծում է օրվա հացի խնդիր։ Եթե ես գնամ կանգնեմ շուկա, ես շուկայում չեմ կարող փող աշխատեմ։ Գոնե գոյատովում ենք, մենք ապրոստի միջոց ա դա։ Ոմանց համար, սակայն, հարկային դաշտից խուսափելու և պարզապես բիզնեսի ընդլայնման հնարավորություն է։ Առևտրականների հետ քննարկումները կշարունակվեն այնքան, մինչև խնդիրը վերջնական լուծում ստանա։ Իսկ մինչ այդ քաղաքապետարանն առաջարկում է զբաղեցնել շուկաներում արտոնյալ պայմաններով տրամադրվող տաղավարները։ Փողոցային առևտուրն արգելելու նպատակով քաղաքապետարանը ոստիկանության հետ սահմանել է նաև երեկոյան հերթապահություն։ Հյուսիսային պողոտայում մեր աշխատակիցները նկատել են անչափահասի կողմից փողոցային առևտրի իրականացման դեպք, և ոստիկանության բաժինն են հրավիրել ինչպես անչափահասին, այնպես էլ այդ անչափահասի առևտրի փողոցային առևտրի կազմակերպմանը օժանդակող, նախկինում 3 անգամ տարբեր հանցագործությունների կատարման համար դատապարտված անձը։ Փողոցային անօրինական առևտուրը վերացնելը ոչ միայն օրենքի, այլև քաղաքացիների պահանջն է, ունենալ մաքուր փողոցներ և առողջարար սննդամթերք։